Մահը կգնի մարդու հետևից, կուզեր տանի արդեն էլի վախտը կուկա, այս մարդը կսե ասվջան ինչ են եմ էլի, որ կոնե մեկ չի գմ երկար աբրմ էլի, կոնե իրտը մանգապարդ ես երեխը կողքը նստիմ, երևի աստված կտեսնոր երեխա եմ իլը մանգապարդ ես կերտամ, ընձի անտեսեքը թողնի կերտա, կերի կերտը մանգապարդ ես նստիկը երեխը կողքը, երեխը կետ հավասար հաց կուդե, ատորի վրա սկս կուջ վրաց, Մինչ կապրել հրեշտակապետը կուկա, դոսի հետևը կանգնգը, ստես ուսին կզարգի, կսե ինչ ես ուտում, պալի կս, կսե հացիկ եմ մամանում, դե կսե հացիկըտ մամա էրա, որ կդերտանք պայի պայի ենելում, ասկցարշ լավիկ, չասկցարշ, Գնա այնտեղ սեղանատոր կսարկես, գնա սեղանատորը սարկի, որ դեր տանք բայ-բայ ենելու։ Բերանիդ վրա է մեր հետ գրածդ։ Չէ մեր է, բայց նեց մեծ հաճույքով կիրագործեի։ Եկա էշես, եկա էշես, հորի շութային, պապաս դեմը դերեխա կուկա, ծիշով կա, էս չեք հայերդ, մտնիք մեկ գտնուսիտ կարեք բոզ։ Նեմ հարևանի ժորապավ ունեիք, սեր հնգվա տղամարդիկ պտի յուպ կաղաքնին մանկան ազիշճան, բա այնպես կկաշե յուպ կես բեինի դու կլխիտ, Սլավիկ, գնա, գնա հացի գտքյոր դեշտանք բայ-բայ ենելու, ըզն սպրձում չկա, ըզի ամ